Գյորջյան Կասկադ 60 ամիս փուլային վճարում բազմաթիվ առավելություններ։ Բարև ձեզ։ Ֆաստինֆո եթերում սկսում ենք նոր ձևաչափ։ Աշխարհի խաչմերուկ հաղորդաշարը այսուհետև ունենալու է հավելված, որ ընթացքում անդրադարձ ենք կատարելու ամենից հետաքրքիր եւ կարեւոր թեմաների։ Հասկանալու համար, թե ինչ է կատարվում Հայաստանի շուրջ, ինչ է կատարվում աշխարհում, որտեղ է մեր տեղը եւ ինչ մենք պետք է անենք մեր տեղն աշխարհում ունենալու համար։ Հաղորդման շրջանակներում մենք խոսելու ենք աշխարհաքաղաքական կարևոր իրադարձությունների մասին։ Եվ հաղորդումը վարելու եմ միջազգայնագետ Գևորգ Հարությունյանի հետ։ Ողջույն Գևորգ։ Ողջույն Գրիգոր։ Նոր հաղորդաշար ենք սկսում եւ այն հարցերը, որոնք այսօր մենք կքննարկենք, կարևոր լինելու եւ Հայաստանի համար եւ կարծում եմ հետաքրքիր կլինի մեր հայրենակիցներին։ Քանի որ վերջին շրջանում շատ է խոսվում Ղազախստանի մասին, այսօր առաջարկում եմ սկսենք ղազախական թեմայով։ Հասկանալու համար, թե ինչ է իրենից ներկայացնում Ղազախստանը, ինչպիսի պոտենցիալ ունի, որտեղ է գտնվում Ղազախստանը աշխարհաքաղաքական առումով եւ ինչ է տալու Հայաստանին Ղազախստանի հետ հարաբերությունների խորացումը։ Եովին համամիտ եմ, Գրիգոր, որովհետև այո, Ղազախստանի առնչվող թեմաներն դա իդեպ ունեն արդիականություն։ Դա այն պետությունն է, որը ԽՍՀՄ փլուզումից ի վեր բավականին բնականon կերպով զարգացել է, ապրում է որոշակի առումով նաև, եթե կարելի է այսպես ասած, բում զարգացման եւ գտնում եմ, որ մեր լսարանին եւս անհրաժեշտ է հասնել այդ պետության հետ կապված զարգացումները։ Հատկապես կհամաձայնվես, որ կարևոր է այն առումով, որ 3 տեղ ունեցավ Հայաստանի վարչապետի այցը Ղազախստան, այո, եւ Հայաստանի ղեկավարին ընդունեց անձամբ Ղազախստանի նախագահը եւ պարգևատրվեց Հայաստանի ղեկավարը ղազախական բարձրագույն պարգևով, սա կարծում եմ ուշադրության նշան է եւ սա նշանակում է, որ ղազախական պետությունը եւ անձամբ Տոկաևը մեծ նշանակություն են տալիս Հայաստանի հետ հարաբերություններին։ Այո, իհարկե, այստեղ պետք է հավաձայնել, որովհետև բնականաբար քաղաքականության մեջ նման քայլերը ունեն հստակ հնչեղություն եւ նշանակություն։ Հիմա կարծում եմ հետաքրքիր է մեր հեռուստադիտողներին, թե ինչու հանկարծ Հայաստանը Ղազախստանի համար դարձավ այդքան կարևոր, ինչու Հայաստանը, այսպես պայմանականորեն ասած, մտավ Ղազախստանի պետության ուրեմն արտաքին քաղաքական առաջնահերթությունների ցանկ, որտեղ երբեք չէր եղել։ Մենք Ղազախստանի հետ, այո, մեր հարաբերությունները միշտ էլ կառուցել ենք, ելնելով եւ ընդհանուր խորհրդային անցյալից, եւ որպես ԱՊՀ անդամ պետություն, եւ նաեւ իհարկե երկու ինտեգրացիոն միավորների մեջ խոսքը ՀԱՊԿ-ի եւ ԵԱՏՄ-ի մասին է, Հայաստանը եւ Ղազախստանը գործընկերներ եւ դաշնակիցներ են։ Բայց կարծում եմ կհամաձայնես, որ երբեք այդքան ջերմությամբ մեր հարաբերությունները աչքի չեն ընկել։ Դրա մասին եմ ցանկանում խոսենք, ինչն է պատճառը, ինչ է առհասարակ կատարվում հայ-ղազախական հարաբերություններում։ Իհարկե համամիտ եմ, Գրիգոր, որ այո, հաշվի առնելով թե մեր պատմական անցյալը, ԽՍՀՄ տարիների թե ԱՊՀ անդամ լինել, ինչպես նշեցիք, եւ իհարկե այս երկու ինտեգրացիոն կազմակերպությունները, բայց այո, երբևէ մենք չենք եղել իրենց համար այնքան հետաքրքրական, որքան վերջին շրջանում։ Որովհետև նույն օրինակ Ղրղստանի կամ Տաջիկստանի հետ, որոնք եւս կենտրոնական Ասիայի պետություններ են եւ եւս ԽՍՀՄ նախկին հանրապետություններ են, օրինակ Հայաստանը չունի որևէ ակտիվ շփումներ, իսկ Ղազախստանը այո մեր հանդեպ ակտիվացել է։ Իսկ ինչ ես կարծում, միգուցե սա կապված այն հանգամանքով, որ Հայաստանը ջերմացնում է ընդհանուր թուրքական աշխարհի հետ հարաբերությունները եւ կարծես թուրքախոս երկրների հետ սկսվել է հարաբերությունների վերաիմաստավորման եւ վերակառուցման հետաքրքիր մի փուլ, որի ընթացքում անգամ դիվանագիտական հարաբերությունները խզած Հունգարիայի հետ մենք շատ արագ վերականգնում ենք դիվանագիտական հարաբերությունները, դեսպան ենք նշանակում եւ հիմա կարծես հերթը Ղազախստանինն է վերաիմաստավորելու մեր հարաբերությունները կենտրոնասիական այդ կարծում չափազանց կարևոր պետության է։ Իհարկե նաեւ կրկին շատ հետաքրքրական, բայց միաժամանակ շատ բարդ վերլուծելու համար իհարկե բարդ, այսպես ասած, մի դաշտ է։ Այո, երկար տարիներ թուրքական աշխարհի ներկայացուցիչ պետությունների հետ մենք ունեցել ենք բավականին պասիվ, շատ սովորական, եթե այդ բառը այստեղ տեղին է, հարաբերություններ, ոչ ավել։
հիմա տեղի ունենում որոշակի ռեստարտ, այսպես ասած։ Հատկապես այո, հաշվի առնենք, որ եւ Ղազախստանը եւ մյուս թուրքական պետությունները միշտ ունեցել են եւ չեն թաքցրել, որ ունեն պրոադրբեջանական եւ պրոթուրքական ընդգծված վերաբերում։ Այո, դա երբեք չեն թաքցրել, բայց այստեղ դա արժի հիշատակել հետեւալը, որ նույն այդ կենտրոնական Ասիայի հարաբերություններից մասնավորապես հենց ինքը Ղազախստանը եւ ինչպես նաեւ Ուզբեկստանը ունեն տնտեսական մեծ զարգացման ներուժ եւ նրանց հետ համագործակցությունը տարբեր ոլորտներում եւ հարթակներում իդեպ կարող է նաեւ շատ շահավետ լինել մեզ համար։ Լավ, ես առաջարկում եմ ոլորտային քննարկում ունենանք եւ սկսենք մի կարևոր հարցից, որը հացահատիկի հարցն է։ Որտեղ Ղազախստանից հացահատիկ ներկրելու թեման այսպես շատ անսպասելիորեն մտավ Հայաստանի տեղեկատվական դաշտ եւ պարզվեց, որ Ղազախստանը կարող է Հայաստանի համար լինել հացահատիկի այլընտրանք, հացահատիկի ձեռքբերման այլընտրանք եւ կարող է կամ ցանկություն ունի առհասարակ այս ոլորտում այլընտրանք լինել առաջին հերթին Ռուսաստանին, քանի որ գաղտնիք չէ, որ մենք մեր հացահատիկի ճնշող մեծամասնությունը մեր պահանջարկի մենք ներկրում ենք Ռուսաստանի Դաշնությունից։ Հիմա մի քանի թիվ եմ ես մեր համար այսպես պատրաստել ցորենի հետ կապված 2024 թվականին, ինչպես գիտենք, Ղազախստանը 14-րդ տեղն է զբաղեցնում ցորենի արտադրության ոլորտում, բայց 2025 թվականի հունվար-հունիս ամիսներին, ի տարբերություն 24 թվականի, ղազախական հացահատիկի արտահանումը 38%-ով նվազել է ծավալները։ Բացի այդ, կառավարությունը Ղազախստանի ունի որոշում, որ մինչև 2050 թվականը լրջորեն սահմանափակվելու է ղազախական հացահատիկի արտահանումը։ Հիմա ըստ քեզ, այս տվյալները եթե մենք իմի ենք բերում եւ վերլուծում ենք, ինչ ես կարծում, արդյոք Ղազախստանը կարող է դառնալ լուրջ այլընտրանք ռուսական հացահատիկի համար Հայաստանում։ Իհարկե, Գրիգոր, ես այն կարծիքի եմ, որ լուրջ այլընտրանք չի կարող դառնալ։ Նա կարող է լինել հարակից մատակարար, այսպես ասած։ Դա կարող է, բայց որ նա կարողանա այդ նիշան, այդ դաշտը գրավի, որը ինչպես նշեցիր, այո, բոլորս էլ քաջարդի է, որ հացահատիկի մեր ճնշող մեծամասնությունը մասնաբաժին մենք ներբուծում ենք Ռուսաստանի Դաշնությունից։ Ոչ, Ղազախստանը չունի իմ կարծիքով այդ ներուժը։ Հետո տես, այստեղ թեև ինքը, ինչպես մենք արդեն նշեցինք, կարող է տարբեր ոլորտներում շատ էլ լավ համագործակցել Այո, բայց ես նաև մեր հեռուստադիտողներին եմ ցանկանում իջեցնել ու թվային տեսքով, որովհետև ցանկացած քննադատություն հիմքում պիտի ունենա բավականին լուրջ, այսպես ստատիստիկ, տվյալների առկայություն։ Հայաստանի պահանջարկը հացահատիկի տարեկան պահանջարկի մասին է խոսքը, կազմում է տարեկան մոտ 380,000 տոննա։ Հայաստանի էկոնոմիկայի նախարարի հարցազրույցից մենք տեղեկանում ենք, որ Ղազախստանը մեզ կարող է մատակարարել տարեկան առավելագույնը 15-ից 20,000 տոննա։ Մի կողմ թողնենք ղազախական հացահատիկի որակը դա առաջին կարգի ցորեն է, երկրորդ, երրորդ, թե չորրորդ, չնայած դա եւս ունի շատ մեծ նշանակություն, քանզի յուրաքանչյուր հացահատիկ ունի իր սպառման հստակ այսպես սեգմենտը եւ չորրորդ կարգի հացահատիկը սովորաբար օգտագործվում է գյուղատնտեսության մեջ, այլ ոչ թե հաց թխելու, որը եւս ամեն դեպքում հացահատիկ է, այո։ Բայց այստեղ ստացվում է, որ ըստ Հայաստանի էկոնոմիկայի նախարարի 15-ից 20,000 տոննա նշանակում է 5-ից 7% Հայաստանի պահանջարկի։ Հետևաբար այն տեղեկատվական աղմուկը, որ բարձրացավ Հայաստանի հասարակության մեջ, թե տեսեք Ղազախստանը լինելու է լուրջ այլընտրանք ռուսական հացահատիկին, նվազագույնը չեն դիմանում քննադատության։ Մի հանգամանք էլ այստեղ կարևոր է ֆիքսել։ Եթե հիշում ես, սկզբում խոսվում էր այն մասին, որ ղազախական հացահատիկը Հայաստան է գալու Ակտա ու Բաքու երթուղով, այսինքն Կասպից ծովով, հետո Բաքվից Վրաստան, Վրաստանից Հայաստան, բայց պարզվում է, որ դա մի փոքր այդպես չէ, որ ղազախական հացահատիկը ամեն դեպքում Հայաստան է եկել Ռուսաստանի տարածքով, Ռուսաստանից անցնելով Բաքու, հետո այնտեղից գալով Վրաստան եւ այնուհետև Հայաստան։ Այն ինչ ես կարծում, ինչն է պատճառը, որ Ադրբեջանին այսպես տրվեց մի դեր, որը երբեք չի եղել Ադրբեջանին, ես խոսքը ցանկանում եմ իմ խոսքում նշել լոգիստիկան եւ Ադրբեջանի այսպես շատ մեծ մարդասիրական
ճակերտների մեջ իհարկե։ Քայլը որ տեսեք Ադրբեջանը բացում է իր սահմանները Հայաստանի համար եւ Հայաստանին մատակարարում հացով միջև կպատասխանես մի բան է ցանկանում ուղղակի հիշեցնել։ Հայաստանը երբեք հացահատիկի խնդիր չի ունեցել։ Այսինքն Հայաստանի լոգիստիկ հնարավորությունները միշտ էլ բավարարել են Հայաստան անհրաժեշտ քանակությամբ հացահատիկով ապահովելու համար։ Այսինքն այստեղ Ադրբեջանի ավելորդ լավա մարդությունը, հա, եթե մեր ժողովրդական լեզվով ասենք Հայաստանի մի փոքր տարօրինակ է, ինչ ես կարծում, ինչով է դա կարող է բացատրվել։ Այսինքն քայլերի հաջորդականությունը, ինչպես դու արդեն Գրիգոր նշեցիր, դիտարկելով նայելով, կարելի է հասկանալ մի բարձ ճշմարտություն, որ կա ուղղորդում, այսինքն հետաքրքիր այն հացահատիկը, որ Ղազախստանից այստեղ ներմուծվել է, այն էլ Ադրբեջանով, կա մի դերակատար այստեղ, ում մասին չի խոսվում։ Իսկ քան որ Ղազախստանը թուրքական աշխարհի ներկայացուցիչ է, այսինքն օրինակ, դա զուտ վերլուծականի մակարդակով չբացառենք, որ նույն Թուրքիայի կողմից կարող էր արվել այդ քայլը դուք ձեր մոտից Ադրբեջանով, այսինքն երկու թուրքական պետությունների նաև համագործակցության շրջանակներում դուք դա կարող եք ներմուծել, եւ դա կլինի մի հատ հետաքրքիր շատ նորություն։ Այսինքն, այո, ես էլ եմ անկեղծ ասած այդ կարծիքին եւ տպավորությունը, որ այստեղ խնդիրը ոչ թե Հայաստանին հացահատիկով մատակարարելն է, այլ խնդիրն այստեղ Ադրբեջանի դերակատարումը բարձրացնելն է եւ հայ հասարակության ականջին միգուցե եւ ընդունելի եւ հաճելի դարձնել անընդհատ այն խոսույթը, որ տեսեք Ադրբեջանը հաղթահարում է ճշնամանքը եւ թույլ է տալիս մեծահոգաբար, որպեսզի իր տարածքը օգտագործի իբրև տրանզիտ Ղազախստանից ծորենը Հայաստան տեղափոխելու։ Հատկապես քանի որ տեսեք ծորենն էլ հացահատիկ դա կենսական անհրաժեշտության առաջին անհրաժեշտության, այսինքն մարդկությունը որքան իվերուստ Աստծո կողմից տված գոյություն կունենա, հացահատիկը օգտագործելու է։ Դա ինչ որ այլ ապրանքանիշել չէ, հացահատիկը այլ էֆեկտ ունի։ Եթե փորձենք այսպես իմի բերել մեր այս առաջին թեման, ֆիքսենք մի բան, որ ղազախական հացահատիկը եւ այս թեման Ղազախստանից հացահատիկի ներկրման շատ ավելի ուներ քարոզչական եւ PR, հա, նշանակություն, քան իրականում կարող էր լրջագույն այլընտրանք հանդիսանալ Հայաստան ներկրվող ռուսական հացահատիկ։ Այո, այսինքն դա թուրքական աշխարհի որպես այսպես ասած, այո, PR կարելի է դիտարկել։ PR օպերացիաներ, որ փորձ արեցին իրականացնել Հայաստանում, բայց ինչ որ մի բան կարծում եմ այնպես չգնաց, որովհետև ղազախական հացահատիկը շատ ավելի շուտ պետք է գար Հայաստան, քան ռուսականը Ադրբեջանի տարածքով, բայց եղավ ճիշտ հակառակը։ Շատ լավ։ Սակայն ես կցանկանայի ապելացնել, որ այո, նույն Ղազախստանը, ինչպես ես արդեն նշեցի, բավականին տարբեր ոլորտներում, քանի որ մեծ զարգացման ներուժ ունեցող պետություն է, այո, կարող է մեզ լինել լավ պարտներ, այսպես ասած, մենք իրեն հետ թե մեր ինտեգրացիոն պրոյեկտերի շրջանակներում կարող ենք շփվել, թե զուտ երկկողմանի միջպետական։ Շատ լավ։ Ես մեր հաղորդման համար մի փոքր այսպես թվեր եմ պատրաստել զուտ ցանկացած պետության հետ մեր հարաբերություններում մենք միշտ էլ ավանդաբար առաջնորդվել ենք նաև այդ պետությունում հայ համայնքի առկայությամբ։ Գաղտնի չէ, որ կենտրոնական Ասիայում բավականին մեծ թվով հայ բնակչություն կա, որ այդ երկրների քաղաքացիներն են եւ կարծես թե այդքան վատ չեն զգում իրենց այդ երկրներում եւ փառք Աստծո, նաեւ այդ մեր հայրենակիցները կարող են իրականում կամուրջ հանդիսանալ Հայաստան եւ կենտրոնական Ասիայի երկրների միջև հարաբերությունների զարգացման համար։ Բայց շատ հետաքրքրական է, որ Ղազախստանում բնակվում են ընդամենը 13000 հայ, ի տարբերություն Ուզբեկստանի, որտեղ բնակվում է 50000 հայ։ Այսինքն զուտ այսպես եթե այդ ձևաչափով գնանք, մենք պետք է որ համենայն դեպս փորձենք նմանատիպ հարաբերություններ ունենալ առնվազն Ուզբեկստանի հետ։ Իսկ Ուզբեկստանի պարագայում ես ցանկանում եմ հիշեցնել, որ Խորհրդային Միության փլուզումից հետո Ուզբեկստանի բնակչությունը կրկնապատկվել է։ 19 միլիոնից այո դառնալով 38 միլիոն, այսօր որի մոտ 60%-ը կազմում են ինչքան եթե հիշողությունից չի դավաճանում եւ ինչքան ես եմ հիշում մոտ 60%-ը կազմում են մինչև 25 տարեկան
բնակչություն։ Այո, ամենաերիտասարդ տարիքային ցենզ ունեցող պետություններից է աշխարհում։ Այո, այսինքն մենք ֆիքսենք մի բան եւ ցանկանանք իհարկե որպես բարի ցանկություն, որ Ղազախստանի հետ հարաբերություններով մենք չսահմանափակվենք Կենտրոնական Ասիայի երկրների հետ մեր հարաբերությունները եւ ուշադրություն դարձնենք նաեւ նոր այսպես ուժի, եթե այդպես կարելի ասել, տնտեսական նոր հրաշքի հեղինակի, որպեսզի կարող է լինել Ուզբեկստանը, հաշվի առնելով, թե ինչպիսի ներդրումային քաղաքականություն այսօր իրականացնում այդ պետությունը։ Հիմա վերադառնանք Ղազախստան, սա ուղղակի միջոցառ, որպեսզի հասկանանք, թե իրականում ինչ է կատարվում։ Եվ իդեպ այո, ես էլ եմ դա հաստատում, որ մեծ ներուժ ունեցող է նաև Ուզբեկստանը, որի հետ եւս արժե զարգացնել տնտեսական հարաբերությունները։ Եվ համաձայնվի, որ հաճելի է, երբ երկկողմ հարաբերությունները չեն սահմանափակվում բացառապես ինտեգրացիոն միավորների շրջանակներում եղած հարաբերությունները։ Ինչը բնականաբար նոր թափ, նոր հետաքրքրություն եւ նոր լիցք է հաղորդում Հայաստանի եւ Կենտրոնական Ասիայի երկրների հարաբերություններին։ Հիմա վերադառնանք Ղազախստանին եւ փորձենք հասկանալ ղազախական ակտիվության եւս մեկ ուղղություն։ Ղազախստանի ղեկավարությունը անընդհատ խոսում է այն մասին, որ իրենք շահագրգռված են Զանգեզուրի միջանցքի, այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի գործարկման, որը ղազախական ղեկավարության կարծիքով հնարավորություն կտա Ղազախստանին Հայաստանի միջոցով կապվել Թուրքիային եւ շարժվել դեպի Եվրոպա։ Հիմա փորձենք, բայց նաեւ հետաքրքիր է, որ ղազախական այս ցանկությունը հանդիպում է Արևմտյան Եվրոպայից որոշ պետությունների, մասնավորապես Ֆրանսիայի արձագանքին եւ Ֆրանսիան էլ իր կողմից է նշում, որ իրենք շահագրգռված են Կենտրոնական Ասիայի երկրների հետ կապվել եւ կապվել չգիտես ինչու հենց Հայաստանի տարածքով, չնայած շատ այլ հնարավորություններ ունեն Կենտրոնական Ասիա դուրս գալու համար։ Վրաստան, Ռուսաստան, ու հաշվի առնելով Ռուսաստանում արկա իրավիճակը գոնե Վրաստանում, քանի որ Վրաստանն էլ ծով ունի ամեն դեպքում։ Ես խոսքս ցանկանում եմ թեքել դեպի միջուկային էներգիա եւ դեպի ուրան։ Գաղտնիք չի, որ Ֆրանսիան ունի այսօր ուրանի կարիք, քանի որ Աֆրիկայում իր ուրանի հանքերից մեծ մասից նրանցից զրկվել է, իսկ Ֆրանսիան Եվրոպական միության ամենից շատ ատոմակայաններ ունեցող երկիրն է։ Որքան հիշում եմ, ընդհանուր Ֆրանսիայի ողջ էլեկտրաէներգիայի 80%-ը մոտ ատոմականների արդյունքն է։ Այո, ինչ ես կարծում, կա այստեղ կապ Ֆրանսիայի տարօրինակ ակտիվության, հատկապես Զանգեզուրի միջանցքի հետ կապված եւ Գորիսում հանկարծ բոլորի համար զարմանալի պատվո-հպատոսություն բացելու շատ արագ որոշման ղազախական ուրանի եւ Ղազախստանի ղեկավարության հայտարարությունների մեջ, որ իրենց համար Զանգեզուրի միջանցքը չափազանց կարեւոր է, որպես ինչպես իրենք են նշում, միջին միջանցքի մաս։ Կրկին շատ հետաքրքիր հարց է, բավականին աշխարհաքաղաքական, եթե կարող ենք այսպես արտահայտվել, այսինքն որ հիմա աշխարհի քաղաքական քարտեզին ես ասես մտովի նայում եմ Ղազախստան, Կովկաս, Ֆրանսիա մի փոքր իրար մոտ չեն այդքան գտնվում։ Այո, վերփասած իրար մոտ չեն, բայց սակայն հատկապես ժամանակակից աշխարհում սահման հասկացողությունները շատ դեպքերում արդեն նույնիսկ դեռ չեն խաղում, որովհետև տեխնոլոգիաները զարգացել են բոլորից դա քաչ այդի է։ Շատ հետաքրքիր է այստեղ ստացվում, այսինքն նույն Ֆրանսիան էլ, չէ, դեպի Ղազախստան ունի բավականին չասենք շատ, բայց այլ ուղիներ եւս։ Բավարար ուղիներ, բավարար քանակի ուղիներ, այո, իրենց շուկա, իրենց տարած դուրս գալու ունի, բայց այստեղ խոսքը գնաց այո, ինչպես ասացիր, այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի մասին, այսինքն ինչ է ստացվում, նաև Թուրքիան է այստեղ հայտնվում խաղի մեջ եւ Թուրքիան ունենալու է որոշիչ դեր, քանզի Թուրքիայի տարածքով է Ֆրանսիան, բայց դա էլ հենց իդեկատի ունեն, այո, որովհետեւ Ֆրանսիան Թուրքիայի տարածքով է այդ լոգիստիկ իր գործողությունները իրականացնելու։ Շատ հետաքրքիր է այս ակտիվությունը, հաշվի առնելով նաև այն, որ Ղազախստանը որոշել է լրջորեն ակտիվացնել իր ատոմային էներգետիկան, որը ԽՍՀՄ տարիներին չի եղել։ Իսկ ինչ ես կարծում, Թուրքիան կհիշեցնի Ֆրանսիայի, Հունաստանի եւ Կիպրոսի ՆԱՏՕ-ի շրջանակներում ստորագրված հակաթուրքական պակտի մասին, թե ռեալ պոլիտիկից ելնելով Էրդողանը կգերադասի ուղղակի գումար աշխատել այս պահին Ֆրանսիայի հետ չսրելով հարաբերությունները։ Հակված եմ երկրորդին, որովհետեւ Էրդողանը կգերադասի այստեղ, այո, ռեալ պոլիտիկ
տարբերակով։ Ինչ փոխհաշվի։ Այո, նա գումար կաշխատի, նա որպես տրանզիտիվ տարածք կտրամադրի եւ Իմիջիայլոց ղազախական ուրանի հարցը, ինչպես եւ ղազախական հացահատիկի հարցը, շատ այսպես անսպասելիորեն հայտնվեց մեդիա տարածքում։ Եվ այս ամենը սկսվեց մի անմեղ հարցազրույցից, որ տվեց ժամանակին ղազախական ղազախ ատոմ ընկերության ղեկավարը, բողոքելով, որ Ուկրաինայում ստեղծված իրավիճակով պայմանավորված ղազախական ուրանը ստիպված ռուսական տարածքով է գնում եւ քանի որ ռուսական ընկերությունները գտնվում են պատժամիջոցների տակ, հետեւաբար Ղազախստանը այլ տարբերակ չունի այդ ընկերություններով արտահանելու եւ ստիպված ուրանը բավականին էժան գներով վաճառում է հենց Ռուսաստանին։ Եվ դրանից հետո այս խոսակցությունները սկսվեցին եւ Ֆրանսիան այստեղ երբ հանդես էր գալիս մինչև ղազախական ուրանի թեման, իբրև Հայաստանի բարեկամ երկիր, որ ուղղակի անկեղծորեն շահագրգռված է Հայաստանի էքսպորտային հնարավորությունների ավելացման, պարզվեց, որ այդ անկեղծությունը կամ պարզվեց ավելի ճիշտ, որ այդ շահագրգռվածությունը այդքան էլ անկեղծ չէ։ Այսինքն Ֆրանսիան այստեղ բարի կամեցողի բարեկամի կերպարով իր շահերն է առաջ տանում, հետևաբար նաև ջուր լցնելով թուրք-ադրբեջանական ջրաղացին, այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի անպայման բացման եւ համենայն դեպս գոնե չառարկելով դրա թուրք-ադրբեջանական տարբերակով բացման հետ կապված։ Այ ինչ ես կարծում, այս իրավիճակում Ղազախստանը կբավարարվի արդյոք միայն ուրանի հանքաքար արտահանելով, թե շատ ավելի վտանգավոր տարբերակ կարող են ընտրել հարստացված ուրանը Հայաստանով արտահանելու եւ հետեւաբար Հայաստանն էլ բավականին ծանր եւ լուրջ էկոլոգիական աղետի առաջ կանգնեցնելու հետ կապված։ Կրկին լուրջ կարևոր հարց է, այո, շատ լուրջ հարց։ Եթե զուտ իհարկե դա իմ կարծիքն է, ես հակված եմ նրան, որ տեսականորեն, եթե դա տեղի ունենա, գործը չի հասնի հարստացված ուրանին, որովհետև այժմ բոլորակում եւս բավականին տարբեր կազմակերպություններ, նաև զարգացած պետությունները լուրջ անհանգստացած են այլևս էկոլոգիայով եւ չեմ կարծում, որ նույն Ղազախստանը նման բեռի տակ կմտնի։ Հետո տես, այդտեղ կարող են, այո, տեսականորեն մենք ասած абստրակտիվա խոսում ենք իրենք այդ ուրանը տեղափոխեն, բայց ընդհանրապես հակված չեմ դրան, որ նրանք նաև դիմեն այդ երկրորդ տարբերակին հարստացված ուրանը։ Իմիջիայլոց ղազախական ուրանի հետ կապված մենք կրկին վերադառնանք երեկվա հանդիպմանը Հայաստանի եւ Ղազախստանի ղեկավարների։ Եվ հանդիպման արդյունքում ստորագրված պայմանագրերից մեկը հենց վերաբերվում է ուրանին եւ վերաբերվում է խաղաղ ատոմի ծրագրին, որ ցանկանում է ունենալ Ղազախստանը։ Բայց ես այստեղ ոչ թե ցանկանում եմ մենք խորամուխ լինենք, թե ղազախական ատոմը ինչպիսի ծրագիր է ունենալու, դա իրենց գործն է։ Մենք խոսենք, թե ինչ է ասվել Ղազախստանում հայ-ղազախական հարաբերությունների մասին ատոմային էներգիայի բնագավառում։ Շատ հետաքրքիր խոսքեր են ասվել եւ այսպես դիֆերանտներ են ծնվել հայկական ատոմի հետ կապված եւ հայ մասնագետների հետ կապված, ինչը շատ ուրախալի է։ Ես հիշեցնեմ, որ Ղազախստանը եւ տրամաբանական է, այո, որ Ղազախստանի ղեկավարությունը նախ շատ բարձր է գնահատել այն գիտական պոտենցիալը, որ ունի Հայաստանը, հատկապես միջուկային էներգիայի հետ կապված, դա եւս կրկնակի հաճելի է, անկեղծ ասած։ Բացի այդ, խոսվել է այն մասին, որ Հայաստանը ունի փորձ կառավարելու արդեն գործածության ժամկետից դուրս բերված միջուկային վառելիքը, սա շատ հետաքրքիր է, քանզի դա գիտենք, որ ռուսական ընկերությունն է, Ռոսատոմն է իրականացնում։ Եվ նաև շատ կարևոր է ղազախական կողմի եւս մեկ հայտարարություն, որ Հայաստան ունի ունիկալ ատոմակայան, որի մասին իմիջիայլոց Ռոսատոմի ղեկավարն էլ ասեց Հայաստանի վարչապետին, եթե հիշում ես, որ միակն է իր տեսակի մեջ, որ դիմացել է մինչև 9 բալ երկրաշարժի։ Հիմա ես այս ամեն ինչու եմ ասում։ Մեր հասարակության մեջ կա այսպես մտահոգություն, որ Հայաստանը կարող է նոր մոդելի ատոմակայանների հագվել, տեղադրելու եւ գործի գցելու, այսպես ասած, եւ դա կարող է լինել ամերիկյան մոդուլային ատոմակայանները։ Հիմա Ղազախստանի գովքը Հայաստանի ատոմակայանի հետ կապված ռուս-ղազախական բանակցությունների արդյունքում վերջերս ընդամենը մեկ շաբաթ առաջ ստորագրված պայմանագրով Ռոսատոմը կառուցելու է Ղազախստանում ատոմակայան։ Այսինքն ինչ է ստացվում։ Մենք հրաժարվում ենք
ամերիկյան մոդուլային ատոմակայաններից, բայց դրա մասին դեռ չենք բարձրաձայնում։ Գրիգոր, իդեպ կրկին այստեղ վերլուծելը բարդ կլինի, սակայն հաշվի առնելով առաջինը, եթե կարող եմ այսպես արտահայտվել, ավանդույթը, որը դեռ ԽՍՀՄ տարիներից է գալիս, այսինքն երբ որ 1977 թվականին մեր ատոմակայանը հանձնվեց շահագործման, իդեպ Չերնոբիլի ատոմակայանը եւս, եւ մի փոքր եթե պատմական էքսկուրս անենք, դեռ այդ ժամանակ մեր ատոմակայանի վրա տեղադրվել է այդ պահին ԽՍՀՄ տարածքում եղած լավագույն ռեակտորներից մեկը։ Ի տարբերություն դրանից, նույն ինչ որ Լիտվայում։ Ի տարբերություն Չերնոբիլին։ Այո, մերը որակյալ է, մենք ունենք լավ դպրոց այդ ոլորտում ատոմային էներգետիկայի եւ հակված են նրան, որ Ղազախստանը, որը նաեւ ցանկություն է հայտնում, ինչը շատ հաճելի է Հայաստանի Հանրապետության հետ համագործակցել ատոմային էներգետիկայի շրջանակներում, այլ գիտական մակարդակի վրա, հակված է որ խոսքը գնում է մեր ընթացիկ եղած այսպես ասած ռեալիայի մասին եւ ոչ թե ինչ որ այլ մոդուլային, որոնք հնարավոր է ապագայում կառուցվում են, չեն կարող ասել, բայց չեմ գտնում, որ այդ ատոմակայանների հետ կապված են իրենց պլանները, որովհետեւ այնինչ որ մենք այսօր փաստացի ունենք եւ ինչպես դու նշեցիր, իսկ իրենք ռուսական կողմի հետ են համաձայնագիր կնքել, որ պիտի կառուցվի իրենց մոտ ատոմակայան, ես հակված եմ, որ այս ընթացիկի մասին է խոսքը գնում։ Իսկ հնարավոր է մենք այնպիսի իրավիճակի ականատես լինենք, երբ Հայաստանն էլ վերջնապես համաձայնություն տա ռուսական տարբերակին նոր էներգաբլոկ կառուցելու մեծամորում, այլ ոչ թե ամերիկյան էներգո։ Բայց մենք ունենք էներգաբլոկ դեռ, որը չի աշխատում։ Խոսքը գնում է նոր էներգաբլոկի կառուցման մասին ժամանակակից տեխնոլոգիաներով, մոտավորապես նույն բլոկի, ինչ որ այսօր կառուցվում է Եգիպտոսում, կրկին Ռոսատոմի կողմից։ Եվ սա դրթի Հայաստանին ամեն դեպքում վերջնական որոշում կայացնել հօգուտ արդեն եղած, հօգուտ արդեն տասնամյակների փորձություն անցած 9 բալ երկրաշարժի դիմակայած հաշվի առնելով, որ մենք այն տարածաշրջանում ենք գտնում, որտեղ երկրաշարժները հաճախակի հյուր են։ Դե հա։ Այո, եւ մի հանգամանք է։ Մենք չմոռանանք, որ Տոկաևը ամեն դեպքում նաեւ ֆինանսներից է շատ լավ հասկանում։ Այո։ Իսկ կարող է սա կապված լինել նաեւ այն հանգամանքով, պայմանավորված լինել այն հանգամանքով, որ գիտական պոտենցիալի մասին ասելը իր հերթին ենթադրելու է նաև Հայաստանի ֆիզիկայի ինստիտուտում եւ այլ պրոֆիլային ինստիտուտներում Ղազախ մասնագետների վերապատրաստումը, որը կրկին Հայաստանի համար եւ որպես ֆինանսական լրացուցիչ աղբյուր եւ նաեւ նա հեղինակության իբրև գիտակրթական կենտրոն տարածաշրջանի այստեղ այո Գրիգոր, ալգորիթմը հենց դեպի դա է տանում, որ բնականաբար իրենք շատ շահագրգռված են մեր այդ արդեն կայացած լավ տասնամյակների փորձ ունեցող հենց դպրոցում, որ սովորեն, այո, միանշանակ դա նաև մեր միջազգային վարկանիշի մասին է խոսում, ես միանշանակ հակված եմ, որ ղազախական կողմը ցանկություն է հայտնելու, որպեսզի մեր դպրոցում, մեր արդեն կայացած դպրոցում իրենց մասնագետները սովորեն։ Իսկ կարող է ապագայում դա այնպես ստացվել եւ այնպես դասավորվել, որ նաեւ Իրանի մասնագետները որոշակի վերապատրաստում անցնեն այստեղ, հաշվի առնելով, որ Իրանում եւս ռուսական տեխնոլոգիաներով է կառուցվում բոլոր ատոմակայանները եւ այդ նույն դպրոցի, այսպես ներկայացուցիչներն ու ունկնդիրներն են նաեւ Իրանի միջուկային ծրագրում այսօր աշխատող մասնագետներ։ Բացառել չի կարելի, բայց մի քիչ կդժվարանա այդ առումով կապ։ Ամեն դեպքում ֆիքսենք մի բան, Ուրանի հետ կապված Ղազախստանը ունի լուրջ պլաններ, եւ այդ պլանները երկու մասի են բաժանվում, այսպես եւ արտահանում ֆրանսիական ուղղություն եւ նաեւ Ռուսաստանի հետ համագործակցության խորացում, բայց հաշվի առնելով վերջի պայմանագիրը եւ ատոմային էներգիայի բնագավառում երկկողմ համագործակցության մասին հայտարարություն Ռուսաստան-Ղազախստան կարող է օրինակ ղազախական ուրանը մեծ հաշվով կրկնել օրինակ թուրքմենական գազի ճակատագիրը Նաբուկոյի հետ կապված ես ուղղակի հիշեցնում որ 2003 թվականին երբ Նաբուկո ծրագիրը որոշվեց որ գործի է դրվում եւ թուրքմենական ու ադրբեջանական գազը պետք է արտահանվի դեպի Եվրոպա Ռուսաստանը ուղղակի գնեց ողջ թուրքմենական գազը եւ Նաբուկո ծրագիրը փակվեց կարող է այստեղ այնպիսի իրավիճակ ստեղծվի եւ ողջ ղազախական ուրանը գնվի հենց Ռուսաստանի կողմից Ղազախստանում օգտագործելու եւ Ղազախստանում հարստացնելու եւ բաժին չհասնի այլևս Ֆրանսիային հետաքրքիր հարց է
Բայց եթե մենք համեմատական ենք անցկացնում նույն Թուրքմենստանի եւ Ղազախստանի հետ, նաեւ մի բան հաշվի առնենք, ժամանակներն են փոխվել։ Այնինչը որ տեղի ունեցել Նաբուկո նախագծի հետ այն ժամանակ, դժվար թե հիմա տեղի ունենա։ Ինչպես նաեւ Թուրքմենստան, Ղազախստան եւս քաշային կատեգորիաները մի քիչ այլ են։ Շատ լավ, թողենք Ուրանը ժամանակների քննությանը եւ տեսնենք թե իրավիճակը ինչպես կզարգանա։ Հաջորդ այսպես ուղղությունը, որի մասին ես ցանկանում եմ խոսել, որի մասին խոսել է երեկվա հանդիպման ժամանակ նաեւ մամուլի ասուլիսի ժամանակ Ղազախստանի էկոնոմիկայի նախարարը, վերաբերում է լոգիստիկային։ Տեսեք, ես ինչ եմ ուզում ասել եւ որ ուղղությամբ եմ ցանկանում տանենք մեր խոսակցությունը գերում։ Գաղտնիք չի, որ լոգիստիկան ցանկացած պետության կյանքում մեծ նշանակություն ունի, որտեղ տնտեսության հիմքն է։ Բայց արդյոք առանց, այսպես որ մենք խոսում ենք, արտաքին պատվերի Ղազախստանը կարող է մտնել մի ընթացքի մեջ, որը տնտեսական առումով ձեռնտու չէ իրեն։ Ես միտքս ավելի այսպես, բացատրեմ եւ բարձաբանեմ։ Ղազախստանի էկոնոմիկայի նախարարը խոսում է այն մասին, որ Հայաստանի միջոցով եւ Զանգեզուրի միջանցքով իրենք կկարողանան Նախիջևանով կապվել Թուրքիայի հետ եւ թուրքական Սևծովյան նավահանգիստների հետ։ Եվ այսպես կդիվերսիֆիկացնեն վրացական ուղղությունը։ Բայց վրացական ուղղությունը դիվերսիֆիկացնելու համար Ղազախստանը առնվազն շատ լավ հնարավորություն ունի դա անել Ադրբեջանով առանց Զանգեզուրի միջանցքի։ Այսինքն նույն բեռները իրենք Ակտաուից տեղափոխեն Բաքու եւ Բաքվից ուղղակի գնացքով Բաքու ախալքալակ կարճ երկաթգծով հանեն Թուրքիա դեպի Տրապիզոն նավահանգիստ։ Այսինքն ինչու են իրենք երկարացնում իրենց լոգիստիկան մի քանի հազար կիլոմետրով հանուն Հայաստանի են դա անում, որպեսզի Հայաստանն էլ օգտվի իր տրանզիտային հնարավորություններից, թե այստեղ ավելի լուրջ հարցեր եւ ավելի լուրջ խաղացողներ կան աշխարհաքաղաքական, ովքեր շահագրգռված են, որպեսզի Ղազախստանը եւս մտնի այս Տրամպի մայրուղու այս ծրագրի մեջ եւ ծառայի այն նպատակներին միգուցե որոնք իրենք են դրել իրենց արժեվ եւ նաեւ Ղազախստանի արժեվ։ Կրկին հետաքրքիր մի շատ պահ է։ Դե ինչպես արդեն հիշատակվել է, ունի մեծ ներուժ այդ պետությունը եւ բավականին բնականon կերպով զարգանում է եւ դառնում է գնալով իր ճկուն քաղաքականության շնորհիվ նաեւ հետաքրքրական աշխարհի տարբեր բևեռների համար։ Եվ այո, Գրիգոր, ես համամիտ եմ, որ ինչպես ասացիր, պետական պատվեր կարող է լինի, ես կասեմ միջպետական պատվերներ այստեղ կարող են լինել տարբեր ուժերի կենտրոնների կողմից, ինչպես նաեւ որպեսզի Ղազախստանը ներգրավի այս գործընթացներում եւ նման է նույն ծորենի մասին թեման, որը մենք ի սկզբանե այո, այսպես հակարծակի հայտնվեց, այո, շատ նման է Ղազախստանի կյանքում եւ Հայաստանում։ Բայց ինչևից է այս ամենը մի կողմ դնելով իրականում նաեւ կարող է ստացվել շատ հետաքրքիր համագործակցություն։ Բայց միանշանակ համամիտ է, նա ունի Վրաստանով կարճ տարբերակ, դե ինչպես նաև դասական ռուսական տարբերակը կա, բայց դե հաշվի առնենք նաև այսօր այո ռուսական կազմակերպությունները պատժամիջոցների տակ են, դրա համար չենք դիտարկում, բայց շատ հետաքրքիր է այո այստեղ ստացվում, երբ որ մենք աշխարհակաղակական քարտեզը եւ քաղաքական քարտեզը ոնց որ համադրում ենք, իրողությունը շատ հետաքրքիր է ստացվում Ղազախստանի խաղը եւ մոտեցումները։ Մեր հաղորդումը մոտենում է իր ավարտին եւ մի հարց էլ քննարկենք եւ ըստ էության սահմանափակվենք այսօր սրանով Հայաստան-Ղազախստան արտաքին առևտուր։ Ես ուղղակի հանել եմ վիճակագրության տվյալները 2024 թվականին մոտ եղել է 51 միլիոն դոլար ընդամենը, ընդ որում նշեմ, որ ԵԱՏՄ երկրներից Ղազախստանը երրորդն է, Բելարուսի հետ մենք ունենք 105 միլիոն դոլարի առևտրաշրջանառություն, Ղազախստանի հետ 24 թվականին 51, 25 թվականի առաջի, այսինքն 6 ամիսներին 41 միլիոն, այսինքն մոտ նույն թիվն է գալու, այսպես 25 թվականի համար։ 24-ին 51 էր։ 24-ին 51 էր, այո։ Հիմա Հայաստանը 52։ Հայաստանը այ ինչ ունի առաջարկելու Ղազախստանին եւ ինչն է պատճառը, որ մինչ այս բանը չէր առաջարկում եւ որն է պատճառը, որ տնտեսական, քաղաքական հարաբերությունների խորացման մասին կողմերը հիշեցին հիմա,
այլ ոչ թե օրինակ 2015-16 թվականներին, երբ երկուսն են դարձել էին ԵԱՏՄ անդամ եւ ԵԱՏՄ շրջանակներում ունեին բոլոր հնարավորությունները զարգացնելու փոխադարձ առևտուրը եւ առևտրաշրջանառությունը, ես կրկին փորձում եմ վերադառնալ այդ արտաքին աշխարհաքաղաքական պատվերին։ Սակայն հաշվի առնելով քո ասածը Գրիգոր իհարկե, նաեւ մի այսպես կարծիք էլ արտահայտեմ։ Քանի որ նա արագ զարգանում է, իրեն պետք է նոր շուկաներ, իրեն պետք է նաեւ այսպես ասած վարկանիշ միջպետական հարաբերություններում դերակատար դառնալու համար, նաև չբացառենք այն, նաև նկատում եմ, որ ցանկան այդ պետությունը այժմ այսպես ասած իր իմիջն է փոխում եւ դադարում լինել զուտ կենտրոնական Ասիայի մեծ տարածքով պետություն, որը ունի նաև այո զարգացած տնտեսություն եւ ուզում է ընդլայնվել։ Օրինակ մենք տեսնում ենք իհարկե կրկին քաշեն կատեգորիաները այստեղ տարբեր են։ Մենք տեսնում ենք Սաուդյան Արաբիայի քաղաքականությունը։ Նա առաջ փակ պետություն էր, ու Ղազախստանը փակ չի եղել, ինչպես նաև Ղազախստանը իսլամական աշխարհում բավականին աշխարհիկ պետություն է, դա փաստ է, բայց նույն Սաուդյան Արաբիան ինքը արդեն այսօր դառնում է այսպես ասած մոդեռն տերմինավորությունը օգտագործելով friendly, հա, պետություն, ընկալելի է ցանկանում դառնալ եւ նաև բավական հստակ քայլերով ուզում է ցույց տալ, որ իր տարածաշրջանում նա ամենաուժեղն է։ Այ Ղազախստանը հնարավոր է նույն այդ մոդելն է ուզում վերցնել։ Իհարկե շատ ուրախ կլինեի, որ Ղազախստանը այդ մոդելը վերցներ։ Ես նշում եմ, քաշեն կատեգորիաները այլ հասկանալի է, որ ցանկացած պետություն, հատկապես մեծ պետություն, ցանկանում է այլ տարածաշրջանում եւս գործել։ Եվ դրանով այո, համաձայն եմ մեծացնել եւ իր միջազգային հեղինակությունը, բայց մենք ամփոփելով ցանկանանք մի բան, որ սա ուղղակի չլինի թուրքական շահերի սպասարկման հերթական փորձ, սա ուղղակի չլինի տարածաշրջանը եւ հատկապես Հայաստանը դեպի թուրքական աշխարհ տանելու փորձ, իդեմս Ղազախստանի եւ Ղազախստանի միջոցով, եւ որ ամենակարևորն է ցանկանանք, որպեսզի Ղազախստան պետությունը եւ ցանկացած այլ պետություն իր աշխարհաքաղաքական շահերը նաև մեր տարածաշրջանում իրացնելը չկապի Հայաստանի ազգային շահերից եւ դա չանի ամենակարևորը Հայաստանի ազգային շահերի հաշվին։ Միանշանակ համոն։ Այո, ինչը պետք է լինի մեր արտաքին քաղաքականության թիվ 1 օրակարգային հարցը բոլոր պետությունների հետ հարաբերությունները։ Բոլոր, իհարկե։ Ամփոփելով այս ամենը հարգելի հեռուստադիտողներ ֆիքսենք մի բան։ Ղազախական պետությունը, Ղազախստանը շատ անակնկալ կերպով մտավ մեր կյանք։ Ղազախական թեման չի իջնում Հայաստանի լրատվամիջոցների առաջին էջերից եւ հուսանք, որ Հայաստանի արտաքին քաղաքական գերատեսչությունը եւ Հայաստանի ղեկավարությունը Ղազախստանի հետ հարաբերությունները զարգացնելու զուգընթաց չի մոռանա, որ Ղազախստան առաջին հերթին նաեւ թուրքական պետություն է։ Ղազախստանը միշտ ունեցել է ունի եւ վստահ ենք ունենալու է պրո-թուրքական կողմնորոշում եւ Ղազախստանի հետ հարաբերությունները զարգացնի ելնելով այդ իրավիճակից եւ այդ եղելությունից։ Այսօր այս թեման էր, որի մասին ցանկացանք զրուցել Գևորգի հետ, մեր հաղորդումները շարունակական են լինելու, կհանդիպենք հաջորդ շաբաթ։